Բարև ձեզ, շատ արագ մի հատ post անեմ մեր մյուս IG-ից ու ձեզ միանամ։ Այսօր մի քիչ շուտ արեցի լավ։ Նանուկ սա պարակալու։ Բարև ձեզ, բարի այսպես վաղ երեկո, ես միշտ բարի ուշ երեկո ինամ դուրս գալիս եթեր, բայց այսօր սան ծեղավ, որով հետև կարկյան, օքեյ, աչքիս վերա, ոյ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, շատ, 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 լիկը-լիկը ողջույններ ձեզ, բարև ձեզ, սենց, ուրեմն, ուզում էի, որ երեկ վագիոքաղաքը կան լայվը դեռ սող այսօր մարս էիք բան, տենց չասեի ոչինչ, բայց տենց դուրս եկա, որ սիրում բաներ չեն հնչում Թավիշի բերանից, ոչ չեմ կարա, դա այսպես ասած չմեկնաբանեմ, հարամ կլնի, չմեկնաբանելը, որովհետև շատ լուրջ ժամանակներում ենք ապրում, և ուրեմն մեկնաբանելու եմ Լիբանանի դեպքերի հետ կապված, հայկական համայնքի հետ կապված որոշակի պահված, որոշակի թավշաներկայացուցիչների, հետո բնականաբար անդրադառնալու եմ ԼՏՊ-ի հայտարարությանը, հետո ուզում եմ անդրադառնալ Քյարաուզի հակառուսական ընդհանրապես ու այդտեղից ինձ թվում է ես տենց կծավալվեմ արդեն ռուսական և արևմտյան այսպես ասած քաղաքակրթական այս մեծ պայքարում մղվող ռուսական ներքաղաքական որոշակի երևույթների, որոնք պետքա, որոնց հետ մենք պետք է հաշվի նստենք և չզբաղվենք քյանդրբազությամբ, այսպես ասած։ Օքեյ, առաջինը, ինչ ինձ սենց էլ, ինչ ասես վերնագիրը ուղակի լայվի տենց գնում, ինչ բայց, արա ինչ բայց, հիմա ես ես կարդամ այսպիսի սենց, որ հասկանակ էլի, որ Թավիշը սենց կաժուլ, սենց հելելը ֆրֆրալու, էկելը պապու դուքյան, չի էկել պետություն կառավարի, անենց հայտարություններ են անում, ասում պապու դուքյան, ասիք մակունց, չի գիտեմ ինչ, ասում ապուշություններ են ասում, ու տենց էլի, ես օրն էլ սենց անցավ, ու այս մեկը ուտկա չի, պատկերացրեք ընդհանրապես կատարվածի իրողության ծանրությունը, լրջությունը, ոչ միայն Լիբանանում, ոչ միայն Բեյրութում, այլ այն մեծ դանակը, որը կախված է ամբողջ մերձավոր արևելքի գլխին, որը խոստանում է, ուզում է, իր այդ մի թևը, ցանկանում է, որ դա վերածվի մի ամբողջ լայնածավալ մեծ պատերազմի, ասենց բոլորին հապատալու, հա ուտեղ ոչ մեկի թմբլիկ պոչիկը տեղում չի մնալու, ասենց հապա անելու տանի հետը։ Ու այս լուրջ իրավիճակում մենք տեսնում ենք, ինչպես է Արամ առաջին կաթողիկոսը Բեյրութի փողոցներում քայլում, հայկական համայնքի հետ հանդիպում, մենք ունենք այնտեղ բազմահազարանոց զոհեր, մենք ունենք մեծ կորուստներ, մեր երկրում, մեր հայրենիքում, սկո օր չի նշանակվում, չեն դնում, որ երեք օր սկո օր, հասկանում եք, ու իրանց այդ քաղաքական է չգիտեմ ինչերը հետ չեն պահում, իրանք չեն հայտարարում անմիջապես, այսպես ոնց ասեմ, օրինակ չենք տեսնում Զարեհին այդ փողոցներում, հա, Զարեհին կարելի տեսնել Լոսի փողոցներում, ու ասեք Սփյուռքը ասեց մնաս բարով, մնաս բարով, ոչ մի բան, այսինքն ոտև այստեղ պետություն չկա, մենք ունենք փակված Սփյուռքի նախարարություն, և հիմա ես կարդում եմ, ես եմ կարդում, այսօրվա լրահոսում, ԲՈԿ նախագահ Սմբատ Գոգյանը Facebook-յան իր էջում գրել է, օբշեմ, չի գիտեմ, երևի ԲՈԿ-ն է հիմա սփյուռքահայության հարցերով զբաղվում, իմիգրացիայի հարցերով զբաղվում, ասում է, քաղաքականությունը խաղերի տեսությամբ բացատրվող պրոցես է, ուզում է ասի մաթեմատիկայից ուղղակի մի երկու տիկյա կտրում է, օքեյ, իսկ խաղերի տեսությունն ասում է, որ գրեթե միշտ երկար խաղի պայմաններում օպտիմալ ստրատեգիան պետք է լինի հավասարակշռված ու ոչ ռադիկալ, ասեմ, որ Կոլոթովոն, որ ասում է, արվեստը դա մի բան է, որը մտնում է ինտելեկտի փայլատակության արանքը, իսկ մյուս կողմից վեր է հառնում հոգևոր արժեքների չգիտեմ ինչը, ու այդ այդ արանքում, ու այ այս այն արանքում, ու այս այն արանքում, ասենք այդ արանքը այն արանքն է, որտեղից Մալենին հետևից գրկում են, ու ինքը ասենց եկա եզիչա պապուշ պատմություններ է սարկում, ու մենք բանը փոխարենը մերձավոր արևելքով զբաղվենք, մենք տենց Ալենի հետևից գրկացության կոմպլեքսներով, մենք տենց Կոկոլի ասենք արտակնության կոմպլեքսներով իրա խելքից դուրս թռած հավայի անիմաստ արտակարգ իրադրության երկարաձգման, ինչ զբաներով է զբաղված, մեր եթերները զբաղվածը կատարյալ աղբով, ու այդ աղբը քիչ է, հիմա էլ ես մի աղբանոցի հեղինակը, ու ասում է, պարզ ու ծայրահեղական լուծում է բոլոր տուժածներին,
օգնել, ասում է օրինակ բերեմ Բեյրութի դեպքերի հետ կապված։ Յանամ թե ինքը ասենց աքսիոմա, ինքը Պիթագորասն է, հա, Պիթագորաս ու այդ Պիթագորասը հիմա մի ասենց աքսիոմա ասել, ու հեսա ինքը անենց մի ասենց թեորետիկ ձևով ասենց սաղ բաց անես, մի ասենց սաղ, էլի պորտա տեղադրելու է սաղ այոց պատմությունը սկզբից մինչև վերջបាន, ասում է օրինակ բերեմ Բեյրութի դեպքերի հետ կապված։ Պարզ ու ծայրահեղական լուծում է բոլոր տուժածներին օգնել, տեղափոխվել ու վերաբնակեցնել Հայաստանում ու Արցախում։ Դրանով մեր արյունակիցներին կփրկենք իրենց իսկ խոսքերով դժողքից։ Այսինքն ինքը տենց գնահատում է պարզ եւ ծայրահեղական, տենց ինքը երբ տենց գիրքեր է գրում ազատ ժամանակ, այն նույն գրքերից, որ այսօր ասենք հայ բառից զրկված գրականության կրթության նոր չափանիշների կանխորոշիչների ցանկում հայտնված գրողներն են, ինքը տենց էլի որ սենց պարզ ու ծայրահեղական, սենց ռադիկալ բանը բոլորին բերելը բան, որտեվ է դժողքից կլուծեր, ուստեղ ասումա, բայց, պետք է նայել, երկու հատ բայցի ինքնագրե, ես չեմ ասում, թե, ա, մաթեմատիկոս, այլի, Պիթագորասը իմանար ինքը տենց մարդկանց տենց այով ու բյով հաշվում, ես կգյուլեր մի հատ հետևից, մի թոշտոկը գրկեր, կսատկասներ մի հատ ուղակի, ինչպես ինտեգրվեցին Սիրիայի պատերազմի ժամանակ դժողքից Հայաստան տեղափոխված հայերը, արդյոք ինտեգրվեցին, թե իրենց օտար են զգում ու երազում վերադառնալ Հալեպ ու Դամասկոս, բ, ինչ փոփոխությունների կենթարկվի Լիբանանի հայկական համայնքը, ու արդյոք ներգաղթը չի հանգեցնի հայկական համայնքի վերացմանը, այս հարցերի պատասխանը խնդրի լուծում բերում է էմոցիոնալից դեպի գիտական դաշտ, մշակել չափանիշներ, մեխանիզմներ, թե ում վերաբնակեցնել Հայաստանում եւ ում օգնել, որ մնա Լիբանանում ու ոդքի կանգնի ու բլա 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 բլա, որ գրողի ջայնամում է գտնվում, այն ալտերանոսում կալաբոկ զարեհը, որ պետք է այս հարցերով զբաղված լներ, գիտե մի տարի առաջ կամ մի քանի ամիս առաջ, երբ որ Էրդողանի կողմից հովանավորված մի ամբողջ թև կուսակցություն արդեն հայերին բացի բաց սպառնում է, որտեղ է գտնվում զա, ինչեմ ես ես ապուշությունը ես ապուշի բերանից լսում, ու հա ու դուք սաղը տապուշ եք, դուք դեբիլ եք սաղը, ոնց որ իրանք տղեկով իրանց թավիշով, ընդեղ իրանք սաղ տղա են էլի, ընդեղ աղջիկեկն են տղա իրանք, որ դուք գնում են տենց ապարիկով խմիչք առնել ու փաբերում վեր ընգնելու, այդպես փաբային ինքը խոսակցություն ասենց վա, եկեք մտածենք, ես ուզում եմ հիշեմ, երբ որ դուք ձեր թավիշով հնդիկներին բերում եք, լցնում եք Հայաստան, Պակիստանցի, Աֆղանստանցի, գրող ու սև ցավցի, որ ասենց Հայաստանի փողոցներով ադրբեջաներն խոսում, երբ որ Կուբայից տրանսգենդերներ բերում եք, լցնում եք, դուք ասում եք, «Ա, ինչպես ինտեգրվեցին Կուբացի սպիդով հիվանդ, ուրեմն տրանսվեստիտները» Երևանի որոշակի փողոցներում, երբ որ մենք իրանց ազատեցինք Կուբայի դժողքից, այս արդյոք նրանց կիսամերկ պտույտները եւ կիսամերկ որոշակի տվայտանքները Երևանի փողոցներում եւ այգիներում ամբողջովին այսպես սերտաճեցին հայկական իրողության հետ, բ, ինչպիսի փոփոխությունների կենթարկվի Հնդկաստանի, Պակիստանի, Աֆղանստանի որոշակի համայնքները, եթե ասենք նրանց ներգաղթը դեպի Հայաստան հանկարծ վերացնի բնակչությունը իրենց բնիկ գյուղերում, այս ձեր սենց ասես ուղեղի կտրիչ կտրելը բռնում է, երբ որ խոսքը վերաբերում է հայերին, որոնց ասենք այնքան քիչ ենք մնացել, ասես կարելի է մատերի վրա հաշվել, էլի ու դաժե չհասնել 10-ին ասենք, մենակ երբ որ խոսքը վերաբերում է հայկական սփյուռքին, դուք սկսում եք սենց ինչ որ եկեք բերենք այս ուրեմն մեր սփյուռքը հայ բարեկամներին օգնելու խնդրում, դա այդ խնդիրը բերենք գիտական դաշտ, ասենք այն մեծահարուստ Սամվել Կարապետյանը ռուսաստանաբնակ, որը Բեյրութահայ համայնքին օգնելու է ոչ միայն Բեյրութահայ, Լիբանանի համայնքի կրած կորուստները վերականգնելու համար, հսկայական հատուցումները իրականացնելու, բոլոր զոհերի ընտանիքներին որոշակի դա զոհին չի բերի, բայց ամենայն դեպս ինքը փաստորեն, ինքը շատ սխալ է արել, որ ասենք շատ արյակ, ինքը արձագանքել է այս մարդկային աղետին, ինքը փաստորեն պետք է այս թավշիա, այս ասենց ուղիղա թավիշներին այսենց պետք է զանգեր, հարցներ, ինչպես օրինակ Լիբանանահայ համայնքին օգնելու խնդիրը բերենք գիտական դաշտ, որպեսի հետո մենք կարողանանք տեսնել ինչպես ենք օգնում եւ այլն, ու նենց չի, որ Լիբանանահայ համայնքը մնացել են ինչ-որ կալա օգնեն, որ եզի հայվաների հույսի, այսինքն եթե դուք տեսել եք, դուք գիտեք, թե հայեղափոխական դաշնակցությունը եւ մնացած համայնքային կազմակերպությունները Լիբանանում, այդում նաեւ հայ եկեղեցու, հա, այն հայ եկեղեցու, որին Նիկոլը պետի ծնկաչ հոգաներ, այն հայ եկեղեցու, որը Կոկոլը գնացել էր ուզում էր ասենք արևմտյան թեմին հաներ, արևելյան թեմի դեմ ասեր, տենց արամ առաջին կաթողիկոսը չի սիրում եւ ատում է եւ չգիտեմ ինչ, Գարեգին Բեյն այնպես, ինչպես ես չեմ սիրում եւ ատում եմ, որտեւ շիզիկ եմ Սերժ Սարգսյանին, ու տենց ինչ որ հակամարտություն ստեղծեր այս կոմենքում, այ եկեղեցին,
իրենք Լիբանանայի համայնքը այնքան կազմակերպված է, այնպիսի աղետների մեջով անցել, տղա ջան, որ ես քո թեորետիկ էշություններից է կարա քեզ գա, փրկի քեզ էլ կառավարի, երկիրն էլ հետը կառավարի։ Իրանք այնքան արհեստավարժ են, իրանք այնքան համեստ են, այնքան խելացի են, իրանք քեզնից օգնություն չեն խնդրում, այ հայվաններ, ես ինչ հայտարարություններ եք անում, ի՞նչ բայց։ Դուք սաղը ինչոր տես աթեիստի հաբեր եք կերել, Իսրայելի հաբեր եք կերել, ինչոր տես թրկական հաշիշ եք քաշել, ի՞նչ եք դուք ծխում։ Այդքան մտածում ես, դու ընդեղ պետք ա լիներ հատու գրեյս, եթե ձեր կորոնավիրուսը ձեզ չեր կերել ու ձեզ չեր լափեր, որտեղ ձեր կորոնավիրուսը այնքան աղետալի է, իմենը ձեր կորոնավիրուսը Հայաստանի, որ դաշե այս աղետի մեջ գտնվող Լիբանանում ձեզ 10 ձև կստուգեն, կտեստավորեն, ու նոր ձեր հետույքները ներս կթողեն իրանց աղետյալ երկիր, հասկանում եք, ինչքան դուք ընգած եք, ինչքան պլինտուս եք։ Մենք քրիստոնեական Հայաստան երկիրը, մենք ժամանակ ունենք նստենք մտածելու, որ եթե այսինչ անին եւ այնինչ անին, այստեղից բերենք եւ այնտեղից բերենք եւ այլն եւ այլն եւ այլն, իրենք ինտեգրվեն թե չեն ինտեգրվի։ Եկեք նայենք սիրիահայերի փորձը, քանի սիրիահայ է ինտեգրվել, քանի սիրիահայ չի ինտեգրվել, չգիտեմ, քանի սիրիահայ եք հավայի փողոցանել հետները, տասեք հեսա կոկոլա հեսա մատնես կախարդա կամ փայտիկա ցույց տալու, սաղը ապրելու եք չաղ ու բախտավոր եւ այլն եւ այլն։ Ես ինչ խոսելա ձևա։ Ուզեք թե չուզեք, մեր ձավոր արևելքի հայությունը այնքան է զզվում ձեզանից, որ հետո Կանադայի, Ամերիկայի, Ավստրալիայի եւ այլն անձնագրեր իրանք ունեն, իրանք գնում են։ Ես վաղուց եմ այս աղմուկը բարձրացրել, որովհետեւ ես գտնում եմ, որ բոլոր դեսպանատները Պալիբոմում պետք է բոլոր հայերին պասպորտները տան։ Այս բոլոր երկրներում ոչ ոք փաստաթղթային խնդիր չպետք է ունենա, որովհետև մեր ձեր արևելքը դեմի բանն է, իհարկե Թագուշի, Լուլուշի, Լիլուշի եւ մնացած ուշերի ուղեղում գտնվող այդ խաղասիրական այշությունների, որտեղ ամեն վարքյան պայթուցիկ է, ամեն վարքյան ինչ որ մի աղետ է բերում, ամեն վարքյան այդ աղետի ռիսկը շատ ավելի բարձր է, քան կոկոլի ռեյտինգը երբևէ կերազեր։ Այդ իսկ պատճառով նախ իրանք վեշ չեն, որ դու մտածես վերցնեմ այս վեշը ստեղից բերեմ այնտեղ, հետո այնտեղից տանեմ այնտեղ։ Այդ իրանք պետքա որոշեն, իրանք ուզում են գան քո Թավշյա Հայաստանը, թե չեն ուզում գան։ Այդ իրանք համայնքը պետքա որոշի, այդ ոչ թե դու պետքա ձևաչափեր ու չգիտեմ ինչեր եւ գիտական դաշտ գրող ու սև ցավ, այլ դու պետքա ասես, որ դուք Պարքեվա վճարներ ինքներդ ձեզ տալու փոխարեն, որ դուք խուճուճի ֆոնդերը ապօրինաբար ռեյդերությամբ եւ բյուջեի միջոցների հապշտակությամբ ապուշ ձևով լցնելու փոխարեն ունեք Սփյուռքի նախարարություն, որը հասկանալով գեոքաղաքական այս բոլոր ռիսկային տարածաշրջանները, որտեղ բնակվում են մեր հայրենակիցները, ունի որոշակի սիրուն չալաղ բյուջե, որին ոչ մեկ, ոչ մի անասուն, ոչ մի հայկո, ոչ մի եղջերավոր, ոչ մի խմածողի թորող անասուն վերընգած շուն շանգյալ վարչապետ չի կարա կպնի, որովհետև այդ փողը պահած է նրա համար, որ եթե հանկարծ թուրքը, ամերիկացին, Իսրայելը եւ այլն ինչ որ փորձանքի ենթարկի, ինչ որ մի երկիր, որտեղ մենք ունենք թեկուզ երկու հոգի, հայ, թեկուզ երկու հոգի, մենք պետք է իրանց անուն ազգանունները իմանալով, իրանց տարիքը, իրանց կարիքները իմանալով, առնվազն այդ բյուջեյում իրանց համար մեկ օթանավի տոմս ապահոված լինենք։ Ուրիշ բան, որ այդ օթանավը ցանկալի է լինի հայկական ազգային ավիաուղիներ, որ ինքնիշխանության մեծ սիմվոլ է, թեկուզ եւ որոշակի տանուլ տվողությամբ, բայց եւ այնպես գոնե մի երկու հատ սամայլոտ, ոնց որ խուճուճի համար կա, այտենց մի երկու հատ սամայլոտ կանգնած լինի, միշտ պատրաստ տեղ ունենա, որ թեկուզ մեկ ու կես վերջին մնացած հային Իրաքի ինչ որ չրզկված գյուղից կամ Սիրիայի հյուսիս արևելքի ինչ որ չրզկված գյուղից վերցնի եւ բերի մայր հայրենիք որպես փրկության միջոց, որպեսի այդ մարդիկ չհայտնվեն շատ փակված փակուղի տանող իրավիճակներում, Հորդանանի տարածքում կամ Իրաքի տարածքում, դա լինի Քուրդիստանի կողմը, դա լինի Բաղդադի կողմը, որպեսի այդ մարդիկ չմնան ինչ որ մակի փախստականների հարցով բարձրագույն հանձնաժողովի քիմքի, թե իրան կփրկեն, չեն փրկի, ոնց կլինի, ինչ կլինի, ուտես լրված մնան չոլի մեջտեղ։ Դու առնվազն պետքա իրան ասես, որ ես ունեմ ինքնաթիր եւ ես քո համար ունեմ տոմս, եւ երբ որ դու գաս Հայաստան, քո համար կա կացարան։ Դրա համար պետքա ունենաս Սփյուռքի նախարարություն, ոչ թե պետքա ունենաս Գլենդելից շպիոն եկած Հայաստանում վերընգած Ամերիկայի դեսպանի կոշիկի տակը լպստող, պրիչոմ թուրքական լոբիի համար սահքյանք աշխատած, այս
հիմիկվա այս Լին Թրեյսին, դրա կոշի տակ լպստող կալաբոգ գլենդելի քաղաքապետ, որը վաբշե ոչ մի բանով չի զբաղում, ինքն էլ է պրոստը Հավայի տեղ փողեր ուտում, հա, հետո իր ձեռքի տակ աշխատող 10 հոգուն ձեր վարչապետը, քանի որ Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցն այլ է տանկն է արել, հետ է տվել 15 պաշկա տաբլետկա է խմել, ինքը վերցնում է այդ 10 հոգուն, հաջորդ օր այդ հարցազրույցի գործից հանում է, հիմա մենք չունենք Սփյուռքով մասնագիտաբար զբաղվող որևէ օղակ, ու դուք չունեք այն սփաթը, որը ուզում են տեսնել Սփյուռքում, դուք ոչ Մոսկվայում եք հայ-ադրբեջանական բախումների ժամանակ ի հայտ եկել, ոչ Լոնդոնում, ոչ Բրյուսելում, ոչ Վաշինգտոնում, ոչ մի այլ տեղում, դուք չկաք, դուք զրո եք, ինչ բայց, ձեր գործնա ասել, there is an emergency plan, ուր է այն աղքի յախկոն, ուր է այն հիմարանասուն կենդանին Էրդողանի ֆիզիոգնոմիկայով, այն որ մշակել է իբր թե ազգային անվտանգության ռազմավարություն, ուր է այնտեղ չկա հատուկ, ոնց է ասենք, սիրում եք չէ այդ Ամերիկայի գեղիչոլի մեջտեղի հյուրանոցները, որ գնում եք այտենց 3-4 աստղանի դաժը, հմ, լավ, ձեր դեպքում 2-3 աստղանի, այն որ դրան վրա միևնույնը դրված է emergency, հա, exit, այսինքն եթե կրակ լինի, բան լինի, ոնց եք դուք այդ շենքից դուրս գալու, չէ, դուք չունեք ձեր ռազմավարության մեջ նման emergency exit plan մեր սփյուռքահայերի համար, որոնք կոնկրետ ապրում են պատերազմական սպառնալիքի գոտում, ու չեք զգում, որ ձեր տուֆտությամբ, ձեր ապաքրիստոնեական ապազգային տուֆտությամբ, այդ որ դուք յանը պրադվինուտիներին եք, նենց հետաքրքիրը, այտենց օտար համալսարաններ ավարտած, իրանց քուլ կերպարներ են բանեց կոմենտում, բայց սկականից երեխեք, իրանք թող մնան Բեյրութում, կամ եթե ինչի մինչև հիմա չեն գալիս, կամ իրանք չգիտեմ ինչ, ես ընդեղ որ եղել եմ, կամ ընկերուհիս ընդեղ Սեմուշկա չրթելուց ա եղել, մի հատ Բեյրութը հայրյան հրավիրել ա, ինքը տեսել ա, որ ընդեղ հայրը լավ է, հարուստ ապրում են էլի, բայց իրանց այտենց էս օղակի, այս տերմինաբանության, այս մակարդակի հայվանների զրույցը հիմա բերել դարձրել են պետական մակարդակի մոտեցում, որովհետև իրանք չունեն որևէ ծրագիր, որով մեր պետությունը պատրաստ է նման փրկարար աշխատանքներ իրականացնել, ու կրկնում եմ, այ հենց այս պրադվինուտիները, այ հենց այս էակները, եթե իրանց Իսրայելից հարցնես, իրանք Իսրայելի արևով երթվում են, իրանցից մեծ մասը Իսրայելի Դավիթի տաճարի կողքը կամ չգիտեմ որ գեղերը նկարներ ունեն, հանում են, կողում են աշկտ, իրանք այտենց սիրում են Ստամբուլներ ու չգիտեմ դամբուլներ գնալ ինչ-որ տրեյնինգների գրող ու սևցավերի, Իսրայելը դարձել է Իսրայել, որովհետև թեկուզ մեկ հատիկ հրեա, եթե իմացել է մի տեղ կա, ու իրան այդտեղից հանել ու միակ ձևը միակ բաբաթին սամայլոտ ուղարկրել, նա իրանք այդ սամայլոտը գտել են, ուղարկել են, հանել են, իրանք ամբողջ սովետական միություն են փլուզել, որպեսի իրանց այսպես կոչված ազգակիցներին փրկեն սովետական, չգիտեմ, լծից և գրողուսև ցավից, հա, դուք հայ փրկելով զբաղված եք, մենք ազգային պետություն ենք կառուցում, ես այս հարցերը չեմ տեսել, երբ որ դուք հնդիկ մնդիկ էիք բերում Հայաստան լցնում, երբ որ ձեր հնդիկները մեր անկախության տոնին փողոցները գցած էշ-էշ զռում էին, խմում էին, դեբիլություններ են անում, երբ որ ձեր բերած կուբայացի տրանսվեստիտները փողոցներում ամեն տեսակ անարակաբարո գործողություններով են զբաղված, որից փառավորվում է ձեր կրծքագեղ ձերով դեկորացված դդմի այսպես սիրտը, դուք ինչ ես հարցերը չեք տվել, դուք ինչի ընդեղ չեք, ինչի ձեր Լենա Նազարյանը, ինչի ընդեղ չեք, գնացեք ընդեղ, այդ մարդիկ կորոշեն, իրանք ուզում են գան Հայաստան, թե չէ, դուք պետք ասեք, ես ունեմ այսքան հատ սամալյոտ, ես կարամ օրական այսքան հայ ձեր ցանկության դեպքում բերեմ Արցախ, բերեմ Հայաստան, Արցախում տուն կա, Արցախում հող կա, ու այդ մարդիկ մնան այնքան, ինչքան իրանք ուզում են, եթե իրանց դուր եկավ հետո Բեյրութը վերակառուցվեց, ավելի ապահով, ավելի անվտանգ, էլ իրանք են որոշելու հետ գնան թե չէ, ու դուք հիմա պետք է այս պլանը որոշեիք, դուք նոր եք հայտնաբերել, որ մերձավոր արևելքում տարերային աղետներ են տեղի ունենում արհեստացին, այսինքն մարդկանց կողմից, պետությունների կողմից կազմակերպված, ու որ մեր հայրենակիցները անընդհատ հայտնվում են այդ պատերազմական թոհու բոհում, և իրենք շատ չեզոք դիրք ունեն, ու դուք այնքան չկաք, առհասարակ ոչ մեկը այնքան չկա Հայաստանում ապրող, երեխիկ ջան, մի գրեք, բայց ինչ են Սիրիա հայրը Սիրիայում ապրում, բայց ինչ են Լիբանան հայրը Լիբանանում ապրում, այդ իրանց հայրենիքն է, այդ ձերը լա հայրենիքը, բայց քանի որ անդատ Նիկոլներ ենք ունեցել, այսքան դար անցել է, այդ սաղ դարերի ընթացքում պրծել է հայանդեց, հիմա մնացել է վերջին բեկորները, դու չպտի որոշես, իսկ եթե Լիբանանը հայ համայնքը էլ չլնի, կյանք, այնտեղ հիմա այս վիճակը, որ կարող է Լիբանանը չլինի, Լիբանանը հայ համայնքը մնում անդե, որ ինչ անի, մնում անդե ինչ անի,
Ինչ է ձեր խոճուճունը ամա գրում, փողերը թողանի տա, թող տները կառուցեք Երևանի մեջտեղը, որտեվ Բեյրութի ապրող հայերը, իրանք տվան տենց էլի, գեղցի չեն, իրանք լուրջ մարդիկ են, բայց իրանք ինչ են, իրանց մեծ մասը ինչ է, որ ձեր չի սիրում, հոյդա, կառույցների, այսպես ոնց ասեմ, դարբնոցներով մանկապարտեզից մինչև չափահասկյան անցած մեծ հսկայական համայնք է, չէ՞, լրիվ ազգային մտածելակերպով, այսինքն այդ բոլոր հայերը, երբ որ գալիս են Հայաստան, ու հանկարծ կարդում են Լևոն Տեր-Պետրոսյանի մի եզություն, որը անվանում է հայ պատմագրությունը հայդատական, գավառամիտ հայդատական, ըտեղ ասենք իսկականից Լիբանանահայ համայնքը, որը բնակվում է Երևանում, փողոց կփակի, ու Լևոնին, ոնց ասեմ, դաս կտա, կա գրոզին ու նադը լուբից, ու վաբշե, ատենց կդնի, ոնց որ իրա հորն են վաղթին դրես Սիրիայում միատ էշի վրա, հետո էտ էշին կամակով այսնս միատ կամակի միատ կացով այսնս կխպի, ու դուս կհանի երկրից, ու կպրծնի ձեր պատմությունը, էտա ձեր փորացավը, Հոյդանա ձեր փորացավը, սփյուռքահայի մտածելակերպն ու աշխարհայացքն է ձեր փորացավը, դրա համար սփյուռքահայը չպետք է գա Հայաստան, ինչի մասին է ձեր փորացավը, կամ ով այս տղան, որ սփյուռքից է խոսում, ո՞ր է սփյուռքի պատասխանատուն, ասենք, որ կոկոլը հելնում էշեշ դիմակներից է դուս տալի ու արտակարգ իրադրություն է ավելացնում, կամ փոխվարչապետ Տիգրան Ավենյանը, Մարետը, ինչի իրանք չեն անդրադառնում սփյուռքահայության խնդիրներ, ինչի չեն ասում, մենք ունենք ռեզերվային ֆոնդ, ես ինչքան հիշում եմ, Լուսավոր Հայաստանը, այն որ հələ ինքնին անդիմության տեղ էր դրել, ինքը տենց մի օր հելավ սենց ասեց, ահա, էս է ռեզերվային ֆոնդ, այն կորոնավիրուսի սկզբի օրերին, հարգելի պարոն Կոկոլ Հայվան, այս գումարից ինչի՞ չես տրամադրում մարդկանց, որոնք կորոնավիրուսի ազդեցության տակ հիվանդ են, պետք է տանը նստեն, չգիտեմ, մենք ինքնամեկուսացում պետք է կազմակերպենք, այս պետք է անենք ախտահանել եւ այլ եւ այլն, ու ձեր այս նման եկեք բերեն գիտական դաշտ էակներ թավշից, դուրս եկան ու ասեցին, դուք գիժեք, դուք չեք հասկանում, որ ռեզերվային ֆոնդը այդ ուրեմն շտապ իրավիճակների համար է, դարտարոց իրավիճակների համար է, այսինքն կորոնավիրուսը արտակարգ իրավիճակ չի, Լիբանանում կատարվածը արտակարգ իրավիճակ չի, արտակարգը ո՞րն է, այն որ սաղազգը հելել արդեն ձեզ գյուլում է, ու դուք պտի խուճուճի սամայլոտի մեջ բենզին լցնեք, ու ինչքան մարդ տեղավորվի այդ սամայլոտի մեջ, իշալը սամանենը բաց լինեն, թռնեք գնաք Կանադա, եղած չեղածը հավաքեք գնաք Կանադա, դրա համար այդ ռեզերվային ֆոնդը, հա՞, դուք դեբիլ եք, հասկացանք, կարող ենք մենք ենք դեբիլ, մենք դեբիլ չենք, ինչի չկա այդ գումարային հսկայական հատկացումը թե կորոնավիրուսի դեպքում եւ թե մեր հայրենակիցներին փրկելու դեպքում, կամ բերում եք, որովհետեւ այ այդ օդը շատ թունավոր է, այն ինչ որ հիմա կատարվում է Բեյրութում, մենք դեռ երկու շաբաթ հետո նոր սկսելու ենք ինչ որ այսպես տեղեկություն ունենալ, թե այդ արհեստացին որոշակի նյութերի արտահոսքը մտնոլորտում ինչպիսի հիվանդությունների եւ այլնի խնդիր է առաջացնում, դուք պետք է մտածեք, թե այդ մարդկանց թեկուս ժամանակավոր ձևով իրանք գան Հայաստան, եկեք Հայաստան պետք է ասեք, պետք է ասեք արի տուն, պետք է ասեք մի գնա Կանադա հելևոր, մի գնա Ամերիկա, արի ստեղ, փորձի, չէ որ սա թավշյա Հայաստանն է, որտեղ ամեն ինչ լավ է, ինչպես գրում է Բագրամյան 26, հա, այստեղ բացվել են անթիվ գործարաններ, այստեղ բոլորը հարկեր են վճարում եւ հարկերը թափանցիկ ձևով օգտագործվում են ժողովրդի կարիքները հոգալու համար, այստեղ կորոնավիրուսը հաղթահարված է, այստեղ չգիտեմ ինչ հաղթահարված է, կորոնպացված չգիտեմ ինչեր չկան, բա ասեք, այս ինչ բայց է, Ա եւ Բ, տո անել, տո բնել, գլխի տեն բանից անեն իսկականից, անել, բնել, այ բես իզելի նա տրուբե իսկականից, ինչտով նի պրապալ, ինչ է ուպալ, այսենց ոնց կաս, այդեն ձեր սաղի գլխին ա գալու թապվի, չի կարելի այսպիսի հայտարություններ անել, հոդուք հիմար չէ կարա, Իրանը Սիրիան, որ պատերազմի մեջ են գտնվում, իրան գնացել են փրկելու մարդկանց, իրան գնացել են տեղում օգնություն ցույց տալու, ու կարան փրկեն, փրկելու են իրանց ազգին, դուք նույնիսկ պետք է մինչև հիմա հատուկ ծրագիր մշակած լինեիք Իրանը հայերին փրկելու համար, պետք է այտենց մի բյուջե Սփյուռքի նախարարությունում, որը պետք է փակ չլիներ, պետք է հատկացված լիներ այն վտանգները հոգալու համար, հնարավոր իրադարձությունները, որոնք կարող են սպառնալիքի տակ դնել մեր Իրանահայ ազգակիցների կյանքը, որտեղ այդ երկրի գլխին մտածես բաբաթին յաթաղանա կախած, ցանկացած փա կարող է տենց իրանց վիզը կտրվի, ու դու չես ուզում, որ քո հայի վիզը կտրվի, ես ամենայն դեպս չեմ ուզում, որ իմ հայի վիզը կտրվի, ձեր պահվածքից ես այդպես չեմ տեսնում, չի կարելի նման բլթոցներ, եւ ուզում եմ կրկին հարցնեմ, ուրա կալաբոկը,
Որտեղ է զարեհը։ Որս փյուրքը հայերին է բերելու, որ ինչ անեք, երեխեք, ինչով եք դուք զբաղված, դուք ինչ-որ բանից հասկանում եք, բարդակա։ Ու սենց ամեն ես իմ սենց խելքից տշած, հելելա սենց, աղբեր ջան, մաթեմատիկոսս, գնա մաթեմատիկայի դաս տուր։ Սփյուրքը քո խելքի բանը չի։ Սփյուրքը վաբշե թավիշի հետ, ոնց ասեմ, իրանք սենց իրար հակացուցող երևույթներ են։ Հա, այդ ձեր նեոլիբերալ գլոբալիզմը, ինքը չի ուզում, որ հայաշատ դառնա Հայաստանը։ Ձեզ պետք է պակիստանցիք, չգիտեմ հնդիկները, չգիտեմ մուսուլմանները, ես իմ ովքեր, գան կենակցեն, հայ գենը լրիվ սատկի, եկեղեցիները փակեք, չգիտեմ բուդդիստական տաճարներ բացեք, մսկիտներ, ձեր աղանդներ ես կոմենկոմ, հա, որ դուք դառնաք մուլտիկուլտի, ուտես ձեզ զգաք, ոնց էտես, որ գնում ենք Դանիան, ենց քուլան, ենց հավես, ենց հետաքրքիրը, որ գնում ենք Շվեդիա բան կամ Բրյուսել բան, գնացեք Սկաղբեկի բանով, ասենք ռայոնով Բրյուսելի, գնացեք քայլեք, դրան կայֆ կստանաք, թե չէ, թուրքերը սաղ իրանցով են արել։ Ինչից եք դուք խաբար։ Փախնում են Կանադա, դրա համար Կորլևոնը փնովում է Հայդատին։ Չէ, Հայդատին Կորլևոնը փախնելու համար չի փնովում։ Այն ինչ որ անում է Կորլևոնը, ինչ որ անում է այս Թավիշ, ինչ որ անում է այս Հայվանը, իբր թե սենց հարցեր տալով։ Դա կոչվում է Հայաստանի Հանրապետության արտաքին հարաբերությունների թրքայնացում։ Ինչքան թրիկ կա իրանց ուղեղների, այսպես լցվել է, որ մեզ տանի թրքական գծով։ Տանի անգլոամերիկյան այն գծով, որ մենք պետք է թուրքերի հետ միաբանվենք, ինչը հնչել է Իմիջայլոց փետրվար ամսին Սորը Սիբերանից, դուրս գալ ընդդեմ Ռուսաստանի Դաշնության և Իրանի Իսլամական Հանրապետության, ընդ որում իրենք այդ ընթացքում որևէ անվտանգության երաշխիք ոչ Հայաստանի Հանրապետության, ոչ Արցախի Հանրապետության քաղաքացիների համար չեն ապահովում, և կտեսնենք, ոնց որ քրդերին ասացին Սիրիայում, կտեսնենք, դուք համագործակցեք, դուք դուրս մղեք Սիրիայի դեպքում ասացին Սիրիայի պետական բանակին, դուրս մղեք ռուսական ուժերին, դուրս մղեք այս մյուսին, դուրս մղեք այն մյուսին, Հզբոլայի հետ մի համագործակցեք, դուք համագործակցեք մեր հետ եւ թուրքերի հետ միջնորդավորված մեր կողմից եւ վերջում ամեն ինչ լավ կլինի։ Եղավ ամեն ինչ լավ վերջում քրդերի համար։ Չեղավ, չէ՞։ Եվ ավելին, մեր չիրականացրած որոշակի գործողությունների հետևանքով, ես մեզ եմ մեղադրում, թե անգլիական մի շեստի ղեկավարները, երկուսն էլ թրքամետ, թրքախոս, Թուրքիայում ապրած, Ադրբեջանում ապրած կերպարներ են, այդ ոնց է սենց պատահել։ Այդ ոնց է պատահում, որ OSCE-ի ընտրություններում, որ պետք է նշանակվեն որոշակի պաշտոնյաներ, Տաջիկիստանը, Թուրքիան, Ադրբեջանը միասին ընդվզում են այն տեխնացուների դեմ, որոնք Թուրքիայի կողմից իրագործված մարդու իրավունքների դեմ։ Sorry. Եվ այս նույն ուղղությամբ մեզ տանում է Լևոնը։ Ես ոնց ասեմ, չգիտեմ որ թվից եմ, ես նոյի թվից եմ ասում, որ Նիկոլը Լևոնի ծրագիրը։ Ու այսօր ես որ կարդում եմ Լևոնի հայտարարությունը, ես ծիծաղից մեռել եմ, ասում է, ավելի նվաստացուցիչ դեգրադացիա հնարավոր չէ պատկերացնել, ինձ թվաց ինքը տենց նկարագրում է հայոց պատմության իր ժամանակաշրջանը։ Հասկանում եք, իր օրոք Հայաստանը եղել է, ավելի նվաստացուցիչ դեգրադացիայի աստիճան, երբեք Հայաստանի պատմության մեջ չէր կարելի պատկերացնել, անկախ Հայաստան, Հայաստան, որ ունեցել է պետականություն, ասենք։ Նու թեկու սովետի մանով, եթե վերցնենք։ Ինչի մասին է խոսում, ինքը ընդվզում է պատմաբանների դեմ, ովքեր սենց շիվար շիվ տերև ար տերև, ցույց են տալիս, որ թուրքերի հետ համագործակցած ոչ պատմաբաններ, ընդ որ մասնագիտության պատմաբաններ չեն, հնչո բրուստիտուտկաներ, ինչ-որ տենց իմիգրացիոն ծառայության պետ, իրենք իրավունք չունեն հայոց պատմության հետ նման խաղուպար անել, թուրքերի հետ համագործակցելով, դասագրքեր, որոնք ընդունելի են Թուրքիայի դպրոցների համար, Ադրբեջանի դպրոցների համար եւ Հայաստանի դպրոցների համար։ Այս տեսլականը միշտ ունեցել է Լևոնը եւ ունեցել է շատ վաղուց։ Լևոնը հետաքրքիր սովետական նոմենկլատուրայի էլիտայի մի մասը, որը փլուզել է սովետական միությունը նույն ծրագրով, որին հետամուտ են Մեծ Բրիտանիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները ընդհուպ մինչեւ այսօր։ Կարելի է նույնիսկ ասել, սառը պատերազմը ավարտվել է, բայց հիմա վերածվում է Տաքի։ Ինքը, որպես այդպիսին, իր կերպարը, հա,
Ինչպես որ մնացյալ այլ կերպարներ, նույն կենտրոնական Ասիա ղեկավարները, նույն Ալիևները եւ այլն եւ այլն, իրենք համագործակցում են այդ ուժերի հետ, որոնք պետքա Ռուսաստան թուլացնեն, որոնք պետքա Իրան թուլացնեն։ Ընդ որում թուլացող Ռուսաստանը եւ Իրանը ամեն դեպքում, նույնիսկ եթե դուք շատ սիրեք այդ նոր եկող ռուսներին կամ նոր եկող պարսիկներին, այդ ձեր սիրուն Պրադվին ուղեղներով վերլուծեք ու ասեք, այո, սրանք ավելի ժողովրդավար են, քան այն մյուսները, սրանք լավ նորերն են, նրանք փիս նախկիններն են այս կոմենկով, միևնույն է, նման մեծ պետությունների մեծ ավիրացությունները առաջին հերթին ջարդվելու են մեր նման փոքր ազգությունների գլխին, մեր ֆիզիկական գոյությունը դնելով վտանգի տակ, ու Թուրքիան մեկ վայրկյան անգամ չի հապաղի այդ առիթից օգտվի, չի էլ հապաղի, ու ինքը արագի մեջ մեր պետության մեր պատմությունը ասես կիսում է, 5000-ից դարձնում է 2500 տարի։ Պատմաբան Արտակ Մովսիսյանը գրում է մի ամբողջ այսպես հրաշալի հոդված, գրում, որտեղ ինքը ներկայացնում, որ ես ինչ եք անում, ինչ եք ստում, ինչ եք եւ այլն եւ այլն, այլ պատմաբաներ, այլ գործիչներ դնում են, վերլուծում են, Լևոն Տեր-Պետրոսյան, ինչու եք այսպես ասում, մեր պատմությունը ահա այսպիսին է, ձեր մտածելակերպը սխալ է եւ այլն եւ այլն, հասկանում եք, որ դուք իր հանցանքների համար չմեղանչած հանցագործին փորձում եք ինչ-որ գիտական դաշտ բերեք իր հետ արգումենտացիան, դուք անում եք այն, ինչը պետք չի անել, հանցագործին պետքա պատժել, տերորիստներին, ահաբեկիչներին, ինքը տերորիստ է, ինքը հայոց պատմության, ինքը հայոց ազգության, մեր լինելիության գործի դիմաց կանգնած, ինքը ահաբեկիչ է, ինքը մեզ ահաբեկումը արդեն 30 տարի է, իր ամբողջ ցանցը, որ ինքը ստեղծել է այս ամբողջ տարիների ընթացքում, այն բոլոր ուրեմն իրեն աջակցող ուժերը Ռուսաստանի Դաշնության ներսում, այլ պետություններում, Թուրքիայում, Իսրայելում, այս բոլորը, որ ինքը ունի, հա կոչվում է ահաբեկչություն մեր բոլորի դեմ, ինքը ահաբեկիչը, ահաբեկիչների հետ չեն բանակցում, ահաբեկիչը ասում է այն, ինչ որ ասում է, ոչ թե որովհետև ինքը հայոց պատմության մասին այդպիսի կարծիք ունի օբյեկտիվորեն, այլ որովհետև այն ռազմավարությունը, որի մաս է ինքը, այն պետական շահերի եւ գաղափարախոսության, որի ջատագով է ինքը, արմատները գտնվում են Իսրայելում եւ Թուրքիայում, նա ծառայում է այլ երկրի շահերին, ոնց կարելի է նստեք ու դուք սենց ոնց ասեմ, այդ շատ լավ է, որ տենց հրաշալի, գերհրաշալի մտավորականներ ունենք, որոնք ինչ-որ տենց քաղաքական դիսկուրսի ինչ-որ մշակույթ են ուզում պահել մեկի հետ, որը ահաբեկի չէ, ինքը չունի այդ մշակույթից, հանցագործը չունի այդ նույն մշակույթը, որի պրիզմայից դուք իր բարձրացրած ճակերտավոր բարձրացրած խնդրին մոտենում եք, ինքը խնդիր չի բարձրանում, ինքը ռազմավարական խնդիր է լուծում, ինքը լուծում է իր թևի, իր գլոբալիստների թևի, իր առջև դրված մեր տարածաշրջանում խնդիրները, ռուսական ռազմաբազան դուրս գա, ռուսական ռուսերեն լեզվով ծրագրերը փակվեն, առհասարակ ռուսները դուրս հրավիրվեն, ռուսաֆոբիան հասնի այն աստիճանի, որ մենք այլևս ամբողջովին փակվում ենք, հա, ու մենք բացվում ենք, փակվում ենք Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ սահմանները բացելու հաշվին, Իրանից հրաժարվում ենք Արցախից, որտեղ Իրանից հրաժարվեք, համարեք Արցախը գնացած ու էլ կապ չունի Արցախը ուր կգնա եւ ով կտանի, բայց այդ տարբերակի գինը, ինչպես ապացուցել են Վրաստանը, Սիրիան եւ Ուկրաինան, դա մեր հողն է եւ այդ հողը գնալու է, իրանք այդ ծրագրով են աշխատում, իրանք ուրիշ ոչ մի բան չեն հետապնդում, ուրիշ ոչ մի նպատակ, ուրիշ ոչ մի հանգուցալուծում, Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը պատմություն առարկայի մասին չի խնդիր բարձրացնում, ինքը իր ծրագիրը իրագործելու նկարտումներին է հետապնդում բավականին համար կերպով, ու իր այդ հայտարարության նույն օրը Նիկոլը դուրս է գալիս ու ասում է, այս նոր կանխորոշիչները բխում են մեր ազգային շահ, մեր չի ասում, բխում են ազգային շահերից, դդումն է դուրս գալիս, ասում է, ինչ ուզում եք արեք, այս ծրագիրը մենք իրականացնելու ենք, ուզում եք ցույց արեք, ուզում եք ինչ ուզում եք արեք, ու ինչու է Լևոնը բնութագրում սա հայ դատական պատմագիտություն, ինչի է լսեցնում հայ դատ բառը, որովհետև պահանջատեր Արևմտյան Հայաստանի հողերի եւ Սևրի Դաշնագրի եւ Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերի պահանջատեր հանդիսանում են Սփյուռքի գաղթօջախները եւ Սփյուռքահայ կառույցները, Հոյիդայի կառույցները եւ հայ դատի կառույցները, իրենք ստեղծվել եւ հային հայ են պահել,
որովհետև իրենք ունեն այդ գործելակերպը, որի նպատակն է արևմտյան Հայաստանը Հայաստան վերադարձնել, իրենք ուզում են հայրենիք վերադառնան։ Ու իրանց համար կարևոր չի Հայաստանի Հանրապետությունում խորհրդային իշխանություն է, լևոնական իշխանություն է, թե ինչ է։ Լևոն Տեր-Պետրոսյանը այս առումով միշտ գործել է Սփյուռք Հայաստան Արցախ երամիասնության դեմ։ Ինչ որ լիբերալ գաղափարախոսություն, որը չի տարբերվում Սորոսի ապուշություններից, ինքը ուզում է ներկայացնի որպես այս դարի ամենամեծ գրավականը, որ բոլոր ազգերը պետք է այդպես ԼԳԲՏ-յանան, աղանդավորանան, հողերը տան, հանձնվեն, դարպասները բացեն, ինչ որ խաղաղասիրության ապուշ հռչակագրեր գրեն, Գանդի արձան դնեն, որպեսի լավ ապագա ունենան, ինքը այդպես որոշել է։ Ինքը այդպես որոշել է, ինքը չի խորհրդակցել Սփյուռքի հետ, ինքը չի խորհրդակցել Արցախի հետ, ինքը չի խորհրդակցել Հայաստանցու հետ, ինքը չի խորհրդակցել իր ստեղծած մութ ու ցուրտի պատճառով Սփյուռքում հայտնված իմ նման հայերի հետ, ինքը թքած ունի մեր սաղի վրա, որտեղ իր աչքի լույսը իրան փող տվող, իրան մարդ սարքած այդ զակուլիսիենը, այդ ետնաբեմնը, իր տերերն են իր աչքի լույսը, ինքն էլ հետև մտած ստրուկ քոր անասուն որդ ճիճու կենթանի է, ու իրանց մասին այս բարերով է պետք արտահայտվել, որովհետև տենցն է Ահաբեկիչը, Ահաբեկիչը որտեղ էլ գտնվելիս լինի, թե կուզ ազատության մեջ, իր հետ պետք է վարվել, իր մասին պետք է խոսել այնպես, ինչպես կխոսեին, եթե ինքը գտնվեր բանտախցում, որ ինքը տեղերը չշփոթի, նույնիսկ ազատության մեջ ինքը բանտախցում է, նույնիսկ ազատության մեջ իր գործելակերպը, իր գաղափարախոսությունը, դա հանցագործի գաղափարախոսությունը, որը փաստացի կերել է հայ ազգի գլուխը, փաստացի արտագաղթացրել է, փաստացի սնանկացրել է իր իսկ բարերով, ավելի նվաստացուցիչ դեգրադացիա հնարավոր չէ պատկերացնել։ Նման նվաստացուցիչ դեգրադացիա, հարգելի պարոն Տեր-Պետրոսյան, ես չեմ տեսել նույն քաղաքացիական պատերազմից դեռնոր փոշին իր վրայից թափ տվող Լիբանանում, ես չեմ տեսել նույնիսկ հիմա պատերազմական պայմաններում ապրող Սիրիայում, ես չեմ տեսել նույնիսկ այդ Ռումինիայում, այն ինչ որ դու արել ես Հայաստանին, դու արել ես հայի ձեռքով, մեզ չի արել դա թուրքը, այդ արել ես դու, որտեղ դու ծախված շուն ես, ու քո Իսրայելը քեզ արել է, ու քո այս Իսրայելը արել է այս ամբողջ լոբին, որը այսօր Իսրայելում, ԱՄՆ-ում, Թուրքիայում հրապարակումներ է գրում և Ադրբեջանում, որոնք հայերին անվանում են ահաբեկիչներ և բերում են այնպիսի տեքստային լեզվամտածողություն, որտեղ, ինչպես որ քրդական աշխատավորական կուսակցությանը ամբողջ մերձավոր արևելքում առանձնացնում են մնացյալ քրդերից և քրդերին ասում են իրենց հանձնեք, այսինքն դա զենք կրող և ազգային գաղափարախոսություն տանող, այսինքն դա միակ այն ուժն է, որը իսկապես կարող է ստեղծել ազգային քրդական պետություն, մյուս քրդերին իրենք ասում են, այս ուժը ահաբեկիչ է, իրեն հանձնեք և մենք ձեզ կթողնենք, որ դուք ապրեք, ոչ թե ինքնիշխան, անկախ իր միջազգայինորեն ճանաչված սահմանների տարածքում, այլ մենք պարզապես ձեզ կթողնենք, որ դուք ապրեք, կթողնենք, որ շնչեք և արտաշնչեք, այլ բան է, որ չենք թողնի քրդերեն խոսեք կամ գրեք կամ ձեր կրոնական ազատությունները իրագործեք, դուք շնորհակալ պետք է լինեք, որ մենք ձեզ թողնում ենք շնչենք։ Նույն բանը կատարում են Հզբոլային Լիբանանում, վերցնում ես Հզբոլան դուրս և չի լինի այն ուժը, որը կարող է Լիբանանի ինքնիշխանության, սահմանների ամբողջականության գործով զբաղվել այնպես, որպեսի այդ սահմանները ճանաչեն, ունենան միջազգային ճանաչում և կոնկրետ սահմանանշվեն և ոչ ոք դրանք չխախտի, Հզբոլանը, Հզբոլանը հիմա ուզում են ներկայացնեն ահաբեկիչ, նույնը իմ շատ սիրելի հայրենակիցներ, ուզում են սարքեն մեր Հոյիդայից նույն ուժը, ինչպես որ ասենք Սորոսի ծնրերն են, Սորոսի ծնրերն էլ ծնել են, որպեսի այդենց Հոյիդա զամինից էլ իբրթե նա վատ Հոյիդա էր, հիմա ես ձեզ նոր ազգային էպոսի անունն էլ վկա, բայց դա մեզ ոչինչ չասող բանը, որովհետև Քյոսա անտերները թրքական ազգանուններով ու Սորոսի հետույք մտած ու Վաշինգտոնից իրանց ինստրուկտաժը ստացող, իրենք որևէ հայեցի օրակարգ չունեն, իրանք նույնն են ինչ-որ Մուժահիդին Էխալքը Իրանի համար, նույնն է ոնց որ Իգիլը սուննիտական մուսուլման երկրների համար, հայկական շտամպի ջիհադիստներ,
իրենք քրդական աշխատավորական կուսակցությանը վերացնելու համար էլ ինչ-որ այդպիսի ուժ ստեղծել են, որը քրդեր ու եզդիներ է սպանում, ովքեր համաձայն չեն իրենց հետ։ Այդ նույն փորձանքը, այդ նույն սցենարը իրենք իրագործել են Չեչնիայի երկու պատերազմներում։ Հենց առաջին հերթին սրիտակ անցկացնելով այն չեչեններին, ովքեր համաձայն չեն եղել այդ ծայրահեղական իսլամի գաղափարախոսությանը, չեն ուզեցել անցնել այդ վահաբի ջիհադիզմի սրիտակով, իրանց գլխին աջարդվել։ Հիմա սրանք մեր գլխին, մեր ձեռքով, հասկանում ենք, Լևոնով, Սորոսի ծռով, Կոկոլով, Մոկոլով, Հոյիդային պետք է իրանք սարքեն ահաբեկչական կազմակերպություն, Հոյիդային ներկայացնեն որպես հովանավորող ասալայի գործունեությանը, Արցախի հանրապետության մասին այս նշածս երկրներում Ադրբեջան, Իսրայել, Թուրքիա գնում են Տավուշյան դեպքերից հետո հոդվածներ, որտեղ ներկայացնում են, որ հենց Հոյիդանը պատճառը, որ կա ասալա և Հոյիդանը հիմնական հովանավոր այն հանգամանքի, որ թե ասալան և թե քուրդ աշխատավորական կուսակցության ուժեր ապրում գործում են Արցախի հանրապետության տարածքում, եւ ուրեմն Արցախի հանրապետությունը դա ահաբեկչական գործունեություն հովանավորող տարածք է, որը հանդիսանում է Իրանի իսլամական հանրապետության հետ, հանցագից պետություն թքած ունի ամերիկյան գյուզալական սանկցիաների վրա, եւ ուրեմն մենք պետք է զգուշ լինենք, իրենք այդպես են իրենց պերսպեկտիվայից թուրքերը ներկայացնում, իրենք արդեն այս իրանց հասարակության համար ուղղված հոդվածներ են, դա մեր մասին, մեր համար չի դա։ Մենք գիտենք, որ մենք ահաբեկիչ չենք, բայց հաշիվ չի, իմ տեսակի հայերը գիտեն, Թավշյա նոր տեսակի հայերը կամ զոմբիացած ընկած են, եթե իրանք մտավորակալ են ռետարով, կամ տենց ասում են կոկոլը, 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 ու ուրիշ ոչ մի բան իրանք չեն կարողանում հասկանալ։ Բայց իրանց ներքին լսարանի համար թուրքերը, իրենք նախապատրաստում են, հասկանում եք, նախքան տանկերի, ինքնաթիռների, զինվորական միավորների ժամանելը, իրենց հասարակությունը ինֆորմացիոն դաշտում պետք է նախապատրաստվի ինչ-որ կերպ, հասկանում եք, իրենք չեն կարա հենց ընենց, տեսեք 20 տարի Ադրբեջանը ինչ-որ կեղտոտ հակահայկական պահածոներ է լցնում ադրբեջանցիների գլուխը, պատրաստում են։ Հիմա Թուրքիան այս ձևով ինչու է պատրաստում իր հասարակությանը, որ կա Արցախի հանրապետության տարածքի կողմից, կա Հայաստանի հանրապետության տարածքի կողմից մեր անվտանգությանը սպառնալիք, հանձինս այս ահաբեկիչների, որոնք նաև համագործակցում են քրդերի հետ, ու դրա համար անպայման ոչ է պետք է իրանք ինչ-որ ապացույց ներկայացնեն, հասկանում ենք, այսինքն դրա ճիշտ կամ սխալ լինելը ՆԱՏՕ-ի համար հաշիվ չի լինելու, իրանց պետք է Իրանին թուլացնելը, Ռուսաստանին թուլացնելը, սա զդաչինը Հայաստանի հետ ինչ-որ թուրքը անի, այս դա չինը, այս դա չից մենակ ռուսը կարա մեզ փրկի, եթե մենք մեզ ճիշտ պահենք, ինչու մենք չենք անում։ Համենայն դեպս ասելու են ահաբեկիչների հովանավորող թիմը, մեր անվտանգությանը սպառնում են, այդ իսկ պատճառով տեսեք ինչպիսի գործողություն իրենք իրականացրեցին, ինչպես որ Լիբանանում, հա, հիմա կասեն այդ, չգիտեմ, հրթիռեր, չգիտեմ ինչեր, Հզբոլանը արել, Իրանն արել, եթե նույնիսկ ուղակի որևէ ապացույց չունենք, ասեն միևնույնն է, իրանց կազմակերպածնա չէ, որպեսզի գնան հարցակվեն։ Նման սա դրանք քրդական տարածքներում, քրդաբնակ տարածքներում Սիրիայի հյուսիսարևելքի և Սիրիայի հյուսիսարևմուտքի թուրքական ռազմական հետախուզությունը իգիլականների հետ միասին համագործակցելով իրականացրել է 2009-ից սկսած մինչև հիմա առնվազն մի 10 անգամ նման դեպքեր իրականացրել են, սովորաբար շատ մեծ, բարի երեկո ձեզ, շատ մեծ հարցակումներից առաջ, լայնածավալ հարցակումներից առաջ, եւ նման պատմություններն էլ են նման դեպքերից առաջ գալիս։ Ես այդ չեմ ներկայացնում ձեզ վախեցնեմ, ես ձեզ ներկայացնում եմ թուրքական օպերացիաների օրինաչափությունները, ինչպիսի հերթականությամբ են դրանք իրականացվում, ինչպես են նախապատրաստում իրենց հասարակությունը, որը աղերս չունի այդ Լիլիթ Մկրտչյան կոչված падգամավորուհու կամ չգիտեմ ովքեր են դրանք, այդ զոմբի ապուշները, որ թուրքերի հետ հայոց պատմություն են շարադրել։ Չկան խաղաղասեր թուրքեր, չկան ուրիշ թուրքեր, սա կոնկրետ թուրքական հասարակության մենթալիտետն է, ու կապ չունի թե Էրդողանը կիշխի կամ կգա, թե կուս Ֆետուլա Գյուլենին կբերեն, ինքը կիշխի, կամ թե կուզ ինչ-որ օպոզիցիոն ուշ կհաղթի, ասենք Դավութողնում, կապ չունի, ռազմավարությունը մնում է նույնը, ռազմավարությունը մնում է նույնը, լինի Հունաստանի դեմ ուղված, լինի Հայաստանի դեմ ուղված, չի փոխվելու։ Իրանք այս սարքում են
Հոյիդա, հոյիդա նշելով, հոյիդա նշելով, հա, որպեսի գան այդ ահաբեկչի կերպարը ստեղծելով, սադրեն ու հետո զորքով մտնեն, ասենք մենք այլ հնար չունենք, բացի այս հարցակումը կանխելու, մենք չենք ուզում, որ իրանք այս փորձանքը բերեն լցնեն մեր սահմանը, այսին ներկայացնում են, ամբողջ լոբիստական մեծ համակարգ է գործում, և հիմա կտեսնեք ինչպիսի ավելի է ավելացված թափով են գործելու, հիմա որ արդեն ցեռունել, մի շեսցնել, փաստորեն թրկամետ քաղաքականություն են վարելու, որովհետև լոբիստական լինյաները, որոնք հետո ռազմավարական ու ռազմական ստրատեգիաների են վերածվում, սովորաբար թխվում են այդ նշածս հաստատություններում, ընդեղ այս ամեն ինչը պատրաստվում։ Եվ հիմա, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը թիրախավորում է Հայդատին, դաշնակցությանը, այս լնգուլավազ լակոտները, թե բա Լիբանանը հայերին Հայաստան չբերենք, Սիրիա հայերը եկան իշխեր տեսանք, որտեղ իրանք ընդեղ բոլորը ազգային մտածելակերպ ունեն, իրանք ավելի հայ են, քան Թավիշը, ոնց ասեմ, Թավիշին քամես, այսինքն 0.00000001 հայկականություն են, ամբողջ հայկականությունից, որ Սիրիայերն ու Լիբանանը հայերը ունեն, ու պարսկահայերը չի դուզ գա ատեից, հասկանում եք, այսինքն այդ Հոյիդայի եկեղեցու այլ կուսակցությունների գործոնը, պահելը այդ հայերի մեջ իրանց պետությունը ունենալու բոլոր նախադրյալները, այսինքն այն պետությունը, որը կոչվել է Արևմտյան Հայաստան, իրանք շատ լուրջ են դրա վերաբերվում, դու կարող ա փողոց փակելուց կոկոլի ու տենց բան, չգիտեմ ինչերով զբաղվելուց մոռացել եք այդ ամեն ինչի մասին, բայց այդ մարդիկ չեն մոռացել, և դրանք մեր հայրենակիցներն են, և դա մեր հայրենիքն է, դա մեր ազգն է, դա մենք ենք, ամեն մի հայ մենք ենք, որտեղ էլ ուզում ա գտնվելուց լինի, մենք պետք ա կարողանանք իրանց բերել և համախմբել, և պետք ա հզոր զգալ, որ ունենք այդպիսի սփյուռք, և այդ սփյուռքը կորոշինք որտեղ ա ուզում ապրի, բայց դու պետք է այդ լայնասիրտ մոտեցումը ունենաս, որ մեր երկիրը միշտ է պատրաստ ցանկացած քանակությամբ հայեր ընդունելու, միշտ, և ունի նման ռազմավարություն Արցախի Հանրապետության հետ, որպեսի նրանք կարողանան Արցախի տարածքում օրինակ ապրել, և թող իրենք ընտրեն, ուզում են գալ, չեն ուզում գալ, իրենք պետք է ընտրեն, ես չեմ ուզում հայը գնա Կանադայում ու չգիտեմ Շվեդիայում ու չգիտեմ որտեղ, ինչ գնան ընդեղ, այն էլ ձերքի շնորք ունեցող արհեստավարժ, արվեստագետ, հայությունը, գրե ինչ անի ընդեղ, մարդիկ իրանց հայկականությունում ոնց պետք ա պաշտպանեն, բայց այդ տեսակ հայը որ գա, ասի հլը մի րոպե, դու Արևմտյան Հայաստանից ես հրաժարվում, դու հայոց պատմությունը անվանում ես հայի դատական պատմություն, գավառամիտ, իսկ այս թրքամետ ապուշությունը սորսական, համարում եք սա է իրական հայոց պատմությունը, չէ որ թույլ չեն տա, դրա համար այս ամեն ինչը կատարվում, ու դրա համար այն ինչ անում է Թավիշը, ամբողջովին Լևոնական ծրագիր է, ու այն ամենը ինչ անում է Լևոնը, ամբողջովին թուրքական ծրագիր է, որսեն զարուբից է Սիբեն անասու, մեր երկրում գործում է մեր պետությունը դավաճանած, դավաճանող, և ավելի մեծ մասշտաբներով դավաճանելու պատրաստ ուժ, որին պետք է ժամ առաջ խցկել իր ծակը, ուղարկել ընդեղ, որտեղից եկելը ու սատկացնել, ուրիշ ձև չկա, և սա իսկապես հարցակում է մեր ազգի գոյության դեմ, սա մեր լինել չլինելու խնդիրն է, մեկ վարկյան ինչ-որ նյութա ուղարկվում, օքեյ, օքեյ, քաղաքագետ Սուրեն Սարգսյանը Բոլթոնի հետ հարցազրույց ունեցել, որտեղ Բոլթոնը Էրդողանի մասին վատ է խոսել, դա երկսայր սուր կարող է լինի իմ գնահատմամբ, այդ լավա որ խոսում է ու մենք կլսենք, մեր հասարակությունը պետք է լսի, բայց այն նվիրվածությունը, որը Բոլթոնը ունի Իսրայելի հանդեպ, և այն ընդհանուր գիծը, որ Իսրայելը և Թուրքիան և Ադրբեջանը վարում են Հայաստանի դեմ, ինձ ոչ մի կերպ չի թույլ տալիս, որ ես որևէ դրական կերպ մտածեմ Բոլթոնի մասին, ես գտնում եմ, որ նման օցերի հետ խաղալուց մենք առնվազն իրանց ատամի մեջ պահված թույնի քանակը, որակը, չափաբաժինը հասկանանք, և նոր հետները ինչ-որ մի շփման մեջ գնանք, ինչ ինձ բերում է այդ հետաքրքիր գծին, որը այսինքն նման գործողություններով ռազմավարական կազմակերպչական պետք է զբաղվի երկրում ազգային անվտանգության ծառայությունը,
եւ այն ժամ, երբ ադրբեջանա-թուրքական ազգային անվտանգության ծառայությունները զբաղված են արտաքին հետախուզական եւ դիվանագիտական լոբիստական լայնածավալ մեծ հարձակմամբ Հայաստանի դեմ, որոնք պսակվում են հաջողությամբ, որովհետեւ նշեցի, ԹՑՌ-ն թե մի շեստի ուրեմն ունեն թրքամետ, ադրբեջանամետ գործիչներ որպես տնօրեններ, այլևս չափազանց շատ է սա հիշեցնում անցյալ տարի 50 ժամանակաշրջանը, շատ տհաճեմ, պետք է որ մեր ազգային անվտանգության ծառայությունը ուրեմն իր ռազմավարությունը այնպես մշակեր, որպեսզի մենք կարողանայինք այս ուժերին ծայրահեղ ցավ պատճառելու ընդունակ այլ ուժերի հետ համագործակցել, որոնք են Ռուսաստանի Դաշնություն, Չինաստան, Իրանի Իսլամական Հանրապետություն, եւ մենք ունենք բոլոր դիվանագիտական, պատմական, քաղաքական, ռազմական, ուրեմն նախադրյալները, որպեսի ամբողջությամբ լծվենք այդ գործին, սակայն մեր ԱԱՑ-ն, քանի որ գտնվում է պետական դավաճանների իշխանության ներքո, այնտեղ վեր անկած 29 տարեկան Միլակոտ, որը ես նշել էի, որ ռուսաֆոբ է, Ռուսաստանի Դաշնության համար ծայրահեղ անցանկալի էակ է, որը շատ կոպիտ ձևով է վերաբերել ռուսական երկաթգծեր ընկերության աշխատողների հետ, հատկապես կին աշխատողների հետ, այն Ռուսաստանի Դաշնության դեսպանատանն ու հիպատոսի արչև ձեռմերակցել, այսինքն ռուսկին աշխատողներին, այդ հիմնարկում աշխատող, այսօր կարդում ենք իրեն մասին, իր գործունեության մասին, ես նշել էի, որ ինքը Սարասնյակը, ես նշել էի, որ դեռևս դեկտեմբերի 31-ին 2019-ի, երբ որ մարդիկ, նորմալ մարդիկ պատրաստվում են նոր տարի դիմավորեն, ամբողջ սորոսազավրերը Երևանում հավաքվել են ինչ-որ մի հյուրանոցում, Սակունցա Լարիսա Մինասյանը խառն, և քննարկում են, թե ինչ է կատարվելու մեր ԱԱՁ-ի հետ, ինչպես նաև մեր բանակի հետ, հիմա ԱԱՁ-ում այս լակոտն է նստած, որ տեսակ ինչպիսի պատահականության փողոցից ինքը բերվեց ու դարձվեց այսպես ԱԱՁ-ը ղեկավար, հիմա ինքը ասում է, ուրեմն Նարգիշտի Քարամյանի հրահանգով ԱԱՁ-ի այսպես կոչված ռուսական կադրերի նկատմամբ տերոր է սկսել այն ծառայեկիցները, ովքեր ուսանել են Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությունում եւ կասկածներ կան, որ այդ կառույցի հետ կապերը պահպանել են, հայտնվել են երիտասարդ տնօրենի թիրախում։ Ասեմ ձեզ, Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև գոյություն ունի ընդարձակ, այսպես անվտանգության պաշտպանության խնդիրների ոլորտի համագործակցություն ենթադրող կետեր, այսինքն երբևէ հանցագործություն չի, որ հայկական Հայաստանի Հանրապետության ԱԱՁ-ի աշխատողը ՖՍԲ-ում ուսանել է եւ ինչ որ կապեր պահպանել, ամբողջ իմաստը դրանում է, դա նշանակում է Թուրքիայի դեմ, մնացած պետությունների դեմ որոշակի գործողություններում համակարգված ձևով աշխատելու գրավական ունենալու ընդունակություն, այսինքն այնտեղ ոչ մի կասկածելի բան չկա, ոչ մի, սա սարկած գործ է, էլի է տենց, ոնց որ ասենք ինքը Վանեցյանի գլխին ուզում է սարքի ինչ որ աշխատակիցների կանանց բերելով, իրենց ինչ որ տենց շատ վատ իրենց հետ վերաբերվելով, ինքը սիրում է կին տանջել, ինքը տենց Պինոշեյա է, էլի, ինքը տենց մի հատ անասուն է, ինձ թվում է Ամերիկայի դեսպանը իրան տենց մեդալ էլ կտա, եթե ինքը հաջողության պսակվի, եթե մենք թողնենք ինքը հաջողության պսակի այս ապուշությունը, այսինքն այնտեղ ուրեմն ասում է Քյարամյանը, Քյարաուզը հանձնարարելը ոմանց նկատմամբ ծառայողական քննություն սկսել, մյուսներին ուղակի հեռացնել, ինչ ճանապարհով ուզում է լինի, համակարգը մաքրել ռուսական շպիոններից, բլա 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 բլա, Քյարամյանի նշանակման առաջին օրերին նրան ճանաչողներն ասում էին, որ շուտով հակառուսական քայլեր է իրականացնելու, քանի որ հայտնի իր ռուսաթիազությամբ, և որպես օրինակ բերում էին Հայաստանում գործող Հարավկովկասյան երկաթուղու դեմ պետական հարձակումները 18-ին, 2018-ին, որոնք իրականացվել են հենց Քյարամյանի ձեռքով, այն ժամանակ նա պետական վերահսկողության ծառայությունում էր։ Այսա ինքը հիմա հակառուսական այս գործողությունները սկսելով հաջորդ կայարանը լինելու է հայոց բանակը, այսինքն մեր ԱԱՁ-ն զբաղված է մեր դիրքերը թուլացնելով այն դեպքում, երբ որ օբյեկտիվ գեոքաղաքական պայմանները տարածաշրջանում բոլորին ստապության կոչ պետք է լինեին, և մենք պետք է տեսնենք ակտիվ աշխատանք ընդդեմ ադրբեջանա-թուրքական որոշակի երևույթների, և մեր դեմ այսպիսի հարցակում չլիներ, և չվորակեին հոյդա կառույցները որպես ահաբեկչական, և մեր մերձավոր արևելյան հայկական համայնքներին չկպնեին, և այլն, և այլն, իսկ իրանք սենց կոնկրետ քանդում են, հա էլի, վակրուպ ես շպիոն կրոմ եյցի խմբեցուլվ, սա, ոնց ասեմ,
Իրանք ծրագրավորված աշխատում են, ու սրադեմը ընդդիմությունը պետք է առնի պալյուբոմու։ Ամեն ձևով, ամեն կերպով, ես գտնում եմ, որ ինչպես որ երեկվա լայվում նշեցի ժամանակացույցը օգոստոս ամիսը, որը սահմանել են Իսրայելը և Ամերիկայի Միացյալ Նահանգները տարածաշրջանում որոշակի ռազմական գործողություններ կազմակերպելու համար, Պաստորան իրենք այդ պատուհանը կանխորոշելով, այդ նույն պատուհանի ժամանակահատվածում սահմանափակում են նաև մեզ և այն ամենը, ինչ մենք ենք ընդունակ լինելու կազմակերպել։ Այսքանը բոլորիդ խորհուրդ եմ տալիս Սալավյովի և Սիմյոն Բաղդասարովի հարցազրույցը դիտել, եթե մինչև հիմա չեք դիտել, որովհետև այնտեղ շատ հետաքրքիր էլեմենտներ կան, թե ինչպես է ռուսական իշխանությունը ցանկացած քյարաուզների քոքերը կտրելու, որովհետև այնտեղ արևմտյան ուժերի ներթափանցումը ռուսական լիբերալների և կրկին իսրայելաթուրքական լոբինգի շրջանակների հրահրմամբ գործում է ընդդեմ Ռուսաստանի Դաշնության պետական շահերի, և այնտեղ ևս բախումը օգոստոս ամսին սրվելու է, այնպես որ շատ փիս օգոստոս է լինելու, բոլոր նախանշանները դրա համար կան, I'm sorry, բայց այդպես է։ Մերսի, որ միացաք, այսքան էր այսօրվա լայվը, ես ձեզ մաղթում եմ լավ հաճելի երեկո, լավ լուրերով լցված, հաջողություն ձեզ։